Արդեն 4 ամիս Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում համավարակին պատերազմ են հայտարարել։ Արգելող նշաններն ու պատնեշները կորոնավիրուսից պաշտպանվելու համար են։ Սրանք կադրեր են ամիսներ առաջ արված նկարահանումից։ Վարակվածների թվի աճին զուգահեռ արգելապատնեշն ամրացել է եւ այսօր ահա կենտրոնի բակում պատկերն այլ է։ Մեր պատնեշներ 1 մետր էր եւ շատ հեշտ էր անցանելի էր, այսինքն տեսնում էինք որ տարբեր առաքիչներ կամ անծանոթ մարդիկ մտնում են տարածք եւ չեն հասկանում որ ներսում ինքնամեկուսացում է տեղի ունեցել, այդ պատճառով որոշեցինք, որ ավելի ամուր պատնեշ պիտի ստեղծենք։ Սիմվորի տանը տղաների բուժումն ու վերականգնումը կորոնավիրուսի հետ կարող էին անհամատեղելի լինել, հետևաբար հարազատների շփումը արգելապատնեշից այն կողմ, որ հանկարծ անտեսանելի թշնամին բարեկամների միջոցով ներս չթափանցի։ Եվ ահա համավարակի օրերին ամիսներ շարունակ մեկուսացած բժիշկների ու զին հաշմանդամների գրանցած արդյունքները ասում են չկա չարիք առանց բարիքի։ Ուժում է ստացել մոտ 50 զին հաշմանդամ։ Էլ դուրս չեն գնում, տուն չեն գնում, չեն ուրիշ բաներով զբաղվում, ցենց շատ կենտրոնացած են պարապունքների վրա ու ավելի լավ արդյունքները։ Ովքեր անկողնային էին սայլակ են նստել, ովքեր սայլակով էին սկսել են քայլել, ովքեր քայլում են քայլքն ավելի է շտկվել, տղաներն ու մասնագետներն իրենց ուշադրությունն ամբողջությամբ կենտրոնացրել են բուժման ու վերականգնման վրա։ Մենք ունենք մի քանի ծանր հիվանդ, ովքեր մեզ մոտ ծանր վիճակում զինվորական հոսպիտալից տեղափոխվեցին, չէին խոսում, չէին շարժվում, այսինքն միայն պարկած դիրքում էին, սակայն այս ամիսների ընթացքում կարողացանք իրենց, այսպես ասած, արդեն նստում են սայլակին, առաջին քայլերն են անում։ Քանի որ ելումուտը զինվորի տուն արդեն 4 ամիս արգելված է, գլխավոր բուժքույրն այս ընթացքում ընդամենը 1 անգամ է տուն գնացել 10 օրով, վերադառնալիս թեստավորվել նոր եկել է, ինչպես բոլորը, եթե ժամանակավոր լքում են տարածքը։ Սարսափելի շատ անվտանգ ենք աշխատում ամեն ձևով, էլի դրսից ինչ բերվում, ախտահանվում է, մի քանի ժամ մնում այն կողմ, նոր մեզ են տալիս, որ ոչ մի վտանգ չլինի։ Տղաներին միայն մնում է կիրակի օրվա համար հետաքրքիր զբաղմունք մտածել։ Սա շաբաթվա այն օրն է, երբ հանգստանում են դեղերից ու ֆիզիոթերապիաներից։ Անցած կիրակի օրինակ բլոտի առաջնություն է եղել բուժանձնակազմի ու տղաների միջև։ Եվ ով հաղթել։ Իհարկե պատժել։ Այս կիրակի ինտելեկտուալ խաղ կխաղան, հաղթողի մասին կանխատեսումներ դժվար է անել։ Երեք օրը տոնական էր, տուն են ճանապարել 4 ամիս կենտրոնից դուրս չեկած Դավթին։ Նա այս ընթացքում սայլակը փոխարինել է քայլակով, նաև տարեդարձ են նշել, արգելապատնեշը խոչընդոտ է միայն կորոնավիրուսի համար, ծննդյան տարեդարձներն այս հեռավորության վրա էլ կնշեն։ Բժշկական համալսարանի ռեկտորին ուղղված շնորհավորանքներն այսօր դեռ թարմ էին։ Ռուզաննա Վարդերեսյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։